Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Փոխվում են ժամանակները, փոխվում են մարդիկ եւ անգամ նախասիրությունները, բայց միակ բանը, որ անփոփոխ է մնում, դա համեղ սնվելու ցանկությունն է։ Թե ովքեր են այսօր իմ հյուրերը եւ ինչ յուրօրինակ կերակրատեսակ են ներկայացնելու իրենց ազգային խոհանոցից, դիմանաք եթե հետևեք աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին։ Ողջույն, պարոն Դեսպան, ողջույն Լիգին Գրեյս, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Դեսպան, ես հուսով եմ, որ հայ-բրազիլական համատեղ ուժերով պատրաստող կերակրատեսակը առանձնահատուկ տեղ է գրավելու հայ հեռուստադիտողների խոհարարական գրքույկում երկու կարևոր պատճառով։ Առաջինը, որ այն ներկայացնելու է Բրազիլիայի դեսպան իր տիկնոջ հետ միասին, և երկրորդը, որ մենք հայերը սիրում ենք ամեն ինչ կապված է բրազիլական ավանդույթների, խոհանոցի, սովորույթների հետ։ Ինչ ենք այսօր ներկայացնելու։ Ինձ համար պատիվ է հյուրընկալվել ձեր հաղորդմանը, քանի որ արդեն դիտել եմ հաղորդումը այլ հյուրերի մասնակցությամբ և ուրախ եմ ներկայգտնվել այստեղ։ Իսկ թե ինչ ենք պատրաստելու այսօր, հիմա կասեմ։ Պատրաստելու ենք բրազիլական ազգային ուտեստ։ Ինչու ազգային, որովհետև երկրի բոլոր նահանգներում բոլորի կողմից այն ընդունված և սիրված է։ Բրազիլիայում գիտեք, նահանգները շատ են, և յուրաքանչյուրն ունի իր նախընտրած կերակուրը։ Այս ուտեստը, որ պատրաստելու ենք այսօր, բոլորի կողմից սիրված է և նախընտրելի։ Ուտեստը կոչվում է ֆեյժոադա, ծագում է պորտուգալական ֆեյժոն բառից, որը նշանակում է լոբի։ Սև լոբին, այո։ Այն պատրաստվում է մի քանի տեսակ մսից, ինչպես նաև օգտագործում ենք այլ մթերքներ, որի մասին մի փոքր ավելի ուշ կպատմենք։ Ես վստահ եմ, որ Տիկին Գրեյսը թեև ծնունդով Ֆիլիպիններից է, բայց այս կերակրատեսակը շատ հիանալի է պատրաստում։ Առիթից օգտվելով պետք է ասեմ, որ Գրեյսը կատարյալ տիրապետում է խոհանոցային հմտություններին։ Նա միշտ փորձարկել է տարբեր ազգերի խոհանոցները, և այս ուտեստը նրա մոտ շատ համեղ է ստացվում։ Հիմա փորձենք սկսել մեր հանրահայտ ֆեյժոադայի պատրաստման ընթացքը։ Ինչից ենք սկսում։ Առաջին հերթին պետք է ասեմ, որ ուտեստի պատրաստման գործընթացը մի փոքր երկար է տևում, բայց պատրաստելը շատ հեշտ է։ Որոշ բաղադրիչներ չկան Հայաստանում, բայց մենք կփորձենք մի փոքր իմպրովիզ անելով լրացնել դրանք այն մթերքներով, ինչ գտել ենք հայկական շուկայում։ Ընթացքը երկար է, քանի որ գործունենք լոբու և մսերի հետ, որը պետք է նախապես պատրաստել։ Սակայն իրականում պատրաստման եղանակը ոչ մի բարդություն իրենից չի ներկայացնում, քանի որ ամեն ինչ պարզապես խառնելու ենք իրար։ Հուսով եմ, որ լինելու է շատ համեղ, և հիմա միասին փորձենք պատրաստել, ես ձեզ կփորձեմ օգնել։ Սկզբում պատրաստում ենք միսը, խոզի տավարի միսը նախապես պետք է մշակենք խոշոր աղով։ Հետաքրքիր է, հայկական խոհանոցում ավելի շատ մանր աղն ենք օգտագործում։ Մենք օգտագործելու ենք նաև պոչն ու ականջները։ Պարոն Դեսպան, գիտեմ, որ այս կերակրատեսակը ունի հետաքրքիր ծագումնաբանություն, հետաքրքիր պատմություն։ Ինչպես հայտնվեց բրազիլական խոհանոցում։ Ինչպես արդեն գիտեք, Բրազիլիան բազմազան է բոլոր ասպարեզներում, խոհանոցն էլ է բազմազան, և սննդատեսակների մեծ մասը ձևավորվել է բազմազան մշակույթների միախառնումից։ Եթե չեմ սխալվում, աֆրիկյան, չէ՞, ստրուկների։ Այո, դուք իրավացի եք, երբ աֆրիկացիները եկան Բրազիլիա, ծանր ժամանակների, նրանք իրենց հետ բերեցին իրենց բոլոր լավ առանձնահատկությունները, այդ թվում ազդեցություն ունեցան սպորտում, մշակույթում և խոհանոցում։
Ագարակատերերը, ովքեր ուտում էին մսերի լավ մասերը եւ մնացողները դնում էին մի կողմ կամ դեն էին նետում, այդ կտորները, որի մեջ կար եւ ականջը եւ պոչը, աշխատողները եւ ստրուկները վերցնելով, այդ մնացորդները խառնեցին այն գլոբու հետ և ստացան այս համեղ գերակուրը, սակայն այդ ուտեստի հոտը ընկավ ագարակատերերի քիթը, որը գրգռեց նրանց ախորժակը, և նրանք այս ուտեստը տարան իրենց տները։ Եվ այսպես ֆեյժուադան դարձավ Բրազիլիայի թագադրված գերակրատեսակը։ Եվ կարծում եմ ամենաառանձնահատուկ համի գաղտնիքը գերակրատեսակի սև լոբին է, որը աճում է հատկապես Բրազիլիայում։ Իհարկե ճիշտ եք, լոբին, որը ծակումով Աֆրիկայից է, եկավ Բրազիլիա։ Այժմ Բրազիլիայի բոլոր հատվածներում կարող եք հանդիպել այս լոբին, և ֆեյժուադա պատրաստելիս պետք է օգտագործենք սև լոբին, որն ունի յուրահատուկ համ և բույր։ Շարունակենք մեր ֆեյժուադայի պատրաստումը։ Քանի որ հատուկ տեսակի սև լոբին Հայաստանում անհնար է գտնել, մենք փոխարինեցինք այն կարմիր լոբով։ Ինչ վերաբերում է մսին, ապա այն երկու օր պետք է մնա սառնարանում, որպեսզի աղը ներծծի իր մեջ։ Եվ երկու օր այն պետք է պահենք սառնարանում, որպեսզի ավելորդ ջրային մասը քամվի, որպեսզի վերածվի նման չորացած մսի կտորների։ Այժմ չորացած այս մսի կտորները կտրատում ենք ըստ մեր ցանկության։ Կտրատելուց առաջ միսը պետք է լվանալ նրանում առկա ավելորդ աղերից ազատվելու համար։ Պարոն Դեսպան, հետաքրքիր է, դուք փորձում եք օգնել Տիկին Գրեյսին խոհանոցում, թե դա զուտ իր տարածքն է։ Անկեղծ ասած, նա այնքան լավ է այդ գործում, որ ես ոչ կարող եմ մրցել, ոչ էլ ուզում եմ միջամտել, ուստի դա նրա տարածքն է։ Քանի որ միսը շատ աղի է, եփելիս պետք է երկու անգամ ջուրը փոխել։ Ես եւ պարոն Դեսպանը կփորձենք ձեզ օգնել, իհարկե։ Մի բան հաստատ կարող եմ ինքս անել, կարող եմ ասել, աղը բավարար է թե ոչ։ Այս դեպքում կարող եմ ասել, լավ է լվացվել միսը թե ոչ։ Մինչ մեր հանրահայտ ֆեյժուադայի միսը և լոբին շոգե խաշվում է, մենք ինչ պետք է հիմա անենք, Տիկին Գրեյս։ Մենք պետք է նարինջը և կաղամբը կտրատենք և բրինձը նախապատրաստենք եփելու։ Բրինձը մաքրել ես կարող։ Ֆեյժուադան լոբուց և մսերի տեսականուց եփած ուտեստ է։ Ամբողջ ֆեյժուադան դա է։ Նրան լրացնող որոշ բաղադրիչներ կան, շոգե խաշած բրինձը, կաղամբը, որը հիմա Գրեյսը կտրատելու է, կանաչի, բանջարեղեն։ Ֆարոֆան դա կասավայի այլուրից պատրաստված ուտեստ է, և նարինջը, մաքրած և կտրատած, որը ուղված է բերանի խորոչը թեթևակի մաքրելու, մարսողությանը օգնելու և համերի բուրմունքը շեշտելու համար։ Պետք է մանր կտրատենք, այո։ Իմ ձեռքին չինական կաղամբն է, բայց սա չէ, իրական ֆեյժուադայի հետ օգտագործվող բանջարեղեն է, որի մասին քիչ առաջ պատմեց պարոն Դեսպանը։ Կաղամբը, որը ավելի համեղ է և պատրաստվում է ֆեյժուադայի հետ, շուկայում մենք չկարողացանք գտնել։ Այդ պատճառով մենք փոխարինեցինք այս կաղամբով։ Պարոն Դեսպան, բնական է, որ խոհանոցները միախառնվում են, երբ մարդիկ հաճախ ճանապարհորդում են։ Խոհանոցները միախառնվում են, երբ նաև լինում են խառը ամուսնություններ։ Ձեր ընտանիքում այնուամենայնիվ գերիշխում է բրազիլական խոհանոցը, թե ֆիլիպինյան։ Շատ դժվար հարց է։ Գիտեք, դա շատ հարաբերական է։ Այդ հարցին կարող եմ պատասխանել, որ դա կախված է, թե որ երկրում ենք ապրում։ Օրինակ Հայաստանում ֆեյժուադայի բաղադրիչները գրեթե կան, իսկ ֆիլիպինյան խոհանոցի բաղադրիչները ոչ, քանի որ արևելյան մթերքներն այստեղ քիչ են։ Բրազիլիայում ուտում են բրազիլական ուտեստներ, քանի որ այնտեղ գտնում ենք պատրաստման համար նախատեսված մթերքները, իսկ Բրազիլիայից դուրս արդեն օգտագործում ենք այն մթերքները, որը կա տվյալ երկրում։ Վստահաբար ասում եմ, որ կոնֆլիկտներ խոհանոցում չկան։ Ինչ ենք հիմա անում, Տիկին Գրեյս։ Առաջին հերթին պետք է ավելացրած ջուրը թափենք։ Մեր լոբին արդեն շոգ է խաշվել է։
Ջրին ավելացնում ենք 1 գլուխ սող, դափնու տերև և կտրատած երշիկ։ Այժմ ձեր պատվին կկտրատենք և կոգնենք։ Զարա, պետք է ասեմ, որ ես խնդիր ունեմ ինչ-որ բան ձերքերից մեջ բռնելու հետ։ Խոստովանեմ, ես ամեն ինչ թափում եմ։ Տրորում ենք։ Մինչ Տիկինգ Ռեյսը կտապակի կաղամբը, ես կցանկանայի պարոն Դեսպանին հարցրուղել, ասում եմ, որ հայերը և բրազիլացիները երկու կարևոր ընդհանրություն ունեն։ Առաջինը ֆուտբոլը, երկրորդը քաղաքականությունը։ Իրոք այդպես է և առասարակի ընդհանրություններ ունեն ուրիշ։ Այո, համաձայն եմ, ֆուտբոլը և քաղաքականությունը մեր երկու ժողովուրդների հետաքրքրության ընդհանուր շրջանակներում են։ Ունենք այլ ոլորտում ընդհանուր հետաքրքրություն։ Ես դա վերջերս ինքս իմ մեջ պարզեցի, իմ ժողովրդի պարագայում դա գիտեի, սակայն նույնը զգացի Հայաստանում։ Հայ ժողովրդի մոտ դա կարևոր բաներից է՝ պարը և երաժշտությունը։ Եթե իմ ժողովրդից հանենք պարը և երաժշտությունը, հաստատ մեծ բան կպակասի։ Շատ ուրախ եմ, որ նույնը գտա Հայաստանում։ Ըստիս այս երկու բանը լրացնում են մյուս բոլոր ոլորտները։ Իսկ ֆուտբոլը արդեն նշեցինք, որ Հայաստանում շատ են հետաքրքրված ֆուտբոլով, իսկ Բրազիլիայում գիտեք, դա կիրք է։ Քաղաքականությունը նույնպես վերջերս զարգացում է ապրում։ Պարոն Դեսպան, փաստորեն դուք նշեցիք, որ առանձնահատուկ վերաբերմունք ունեք հայկական երաժշտ արվեստի նկատմամբ, գիտեմ նաև կինոարվեստը շատ գնահատում, հետաքրքիր է, հայ-բրազիլական մշակութային համագործակցության ներկան ինչպիսին է։ Հայ-բրազիլական հարաբերությունների հաստատման օրվանից մշակույթը իր ուրույն տեղն է զբաղեցնում, այդ թվում պետք է նշեմ երաժշտությունը։ Ես մեծ խանդավառություն զգացի, երբ նկատեցի հայ հանրության սերը բրազիլական երաժշտության նկատմամբ։ Նաև ազգայինը, օրինակ բոսանովան և դասական երաժշտությունը։ Մշակույթի մաս է կազմում նաև կապոերան, որը վերջերս զարգացում է գտնում Հայաստանում։ Ինչպես նաև հայ ժողովրդի մեծ սերը ընթերցանության և գրականության նկատմամբ։ Օրինակ վերջերս տարբեր բրազիլական հեղինակներ թարգմանվել են և տպագրվել Հայաստանում։ Նաև հայ հանրության սերը կինոմատոգրաֆիայի նկատմամբ։ Հայաստանում բրազիլական ֆիլմեր են ցուցադրվել տարբեր կինոփառատոների շրջանակներում։ Տիկինգ Ռեյս, դուք մեր օգնության կարիք ունեք, թե ոչ։ Այժմ տեսնեք, ինչպես է պատրաստվում կաղամբի մասը։ Տեսեք, ինչպես եմ օգնում, այսքան կտրատել եմ։ Զիթայուղին ավելացում ենք, այո, մանր կտրատած, սխտորը, սոխը։ Ինգրես, պաստորեն մեր կաղամբը արդեն պատրաստ է, հիմա պետք է արդեն ձևավորենք։ Այո, կաղամբը պատրաստ է և այն լցնում ենք ափսեի մեջ։ Մյուս տեսակի կաղամբը, որ այժմ չունենք, փոխարինել ենք գանգրակաղամբով։ Բայց կարևորը, որ համեղ այն։ Չգիտեմ, Հայաստանում սիրում եմ բանջարեղենը լավ եփած թե կիսաեփ։ Արևելյան ժողովուրդը սիրում է ավելի կիսաեփ, որպեսզի խրթխրթա։
Իսկ բրազիլացիները սիրում են լավ եփած։ Viking Race հետաքրքիր է, ձեր ամենասիրելի հայկական կերակրատեսակը ո՞րն է եւ ո՞րն եք հատկապես պատրաստում։ Շատ եմ սիրում թարապձուկը եւ դոլման։ Դոլմայի տարբեր ձևերն եմ սիրում՝ կաղամբով, թփով, բանջարեղենով։ Իսկ որտեղ եք սիրում անցկացնել ձեր հանգիստը, Հայաստանում։ Դիլիջանում։ Գորիս։ Գորիս is nice. I like with the Ճոպանուղին Տաթևի։ Հանդրահայ։ And no, the lorry, it's beautiful. Լորինը շատ գեղեցիկ։ I love the scenery there. Ես կարծում եմ Հայաստանի յուրաքանչյուր շրջան շատ գեղեցիկ է, ինչպես որ Բրազիլիայի յուրաքանչյուր նահանգ։ Հիմա որպեսի մեր բրազիլական կերակրատեսակը ավարտին հասցնենք, ինչ պետք է անենք։ Այժմ ֆարոֆան ենք տակացնում։ Փաստորեն մենք ամբողջ գործը թողեցինք Viking Race-ին։ Isto é farinha. Farofan պատրաստվում է հենց տիպիկ բրազիլական կարտոֆիլից, ինչից էլ պատրաստվում է մանիոկայի այլուրը։ Այգրեսը հիմա այդ այլուրից պատրաստում է farofan։ Կարելի է ուտել այդ բանջարեղենի արմատները հենց այդպես։ Մենք Բրազիլիայում ենք օգտագործում այդպես, իսկ այստեղ օգտագործում ենք այլուրը, որը բերել ենք Բրազիլիայից։ Այժմ ավելացնելու ենք կարակ եւ այլ բաղադրիչներ, որպեսզի պատրաստենք ֆարոֆան։ Մանիոկայի ալյուրը պետք է բովենք բավականին շատ կարաքով։ Սա պետք է շատ արագ բովել, որպեսզի չվառվի, որ համը վատը չլինի։ Դառնություն կգա։ Մենք այսպես հայկական պատրաստում ենք հայկական փոխի։ Պատրաստում ենք խաշիլ։ Մեր ֆարոֆան արդեն մենք տապակեցինք, փոքրինչ այն վարդագույն է դարձել, հիմա պետք է տեսնենք, թե Viking Race-ը ինչ հերթական անակնկալ է մատուցում հայ հեռուստադիտողին։ Այսքանով կարելի ասել, որ ֆեյժուադան պատրաստ է։ Շատ պարզ եղանակ։ Պարոն դեսպան, Բրազիլիան հայտի է իր տոնախմբությամբ, հա, բրազիլական կարնավալով եւ ամբողջ աշխարհին է հայտնի։ Մենք հայերս էլ ունենք նմանատիպի հետաքրքիր տոնախմբություն, այն կոչվում է բարեկենդան։ Բայց ինձ հետաքրքիր է, թե որքանով եք սիրում մասնակցել դուք հանրահայտ կարնավալին եւ առհասարակ ո՞ն է ձեր ամենասիրելի ազգային տոնը։ Կարող եմ ասել, որ հենց կարնավալն է իմ սիրած եւ նախընտրած ազգային տոնը։ Միշտ աշխատում եմ այդ օրերին լինել Բրազիլիայում ընտանիքիս հետ միասին։ Արձակուրդները կազմակերպում եմ հենց այդ ամսին, որ լինեմ իմ երկրում։ Ոչ թե պարելու, այլ տեսնելու ուրախությունը, զվարճությունը եւ էմոցիաները, որը հաղորդվում է այդ տոնի ժամանակ, աննկարագրելի է։ Շատերն են ասում, որտեղից է գալիս բրազիլական զվարճությունը, ուրախությունը կամ երջանկությունը։ Հենց այդտեղից կարնավալային տոնախմբության ժամանակ, որը տևում է 4 օր, այնքան ուրախություն եւ զվարճություն է հաղորդում բոլորին, որ ամբողջ տարվա համար բավարար է։ Իսկ ո՞ն է ձեր ընտանեկան երջանկության գաղտնիքը։ Կարող եմ նշել մեր ընտանիքների կապվածությունը, եղբայրներս, որոնք դեռևս ապրում են Բրազիլիայում, եւ Գրեսի ընտանիքը, որը Ֆիլիպիններում է ապրում։ Մենք շատ կապված ենք իրար հետ։ Մեր ընտանիքների զորակցությունը, հավատարմությունը եւ վստահությունը միմյանց նկատմամբ, երկրի բնության գեղեցկությունը, մեր երկրների բնական պաշարները, սրանք են մեր երջանկության գաղտնիքը։ Այս ամենով շրջապատված մենք մեզ լավ ենք զգում։ Պարոն դեսպան, փաստորեն դուք որոշեցիք մեզ հաճելիորեն զարմացնել, թեև նշեցիք, որ խոհանոցում այդքան էլ փորձառու չեք, բայց պարզվում է, որ ձեր խոհարարական տաղանդը հիմա որոշել եք ցուցադրել, նույնիսկ հետաքրքիր խորհրդանշական գոգնոց եք կրում այս պահին։ Այս գոգնոցը նվեր եմ ստացել իմ զինվորական ընկերներից։ Հապավումը բացվում է նավաստիների վետերանների ասոցիացիա։ Նրանք իմ ընկերներն են, ում հետ սիրում ենք հանդիպել շաբաթ-կիրակի օրերին, նվագել, երգել և խորոված ուտել։
Tocar música, cantar. Նրանք պատրաստում են շրասկոն, իսկ ես ուտում եմ։ Իսկ հիմա ինչ եք պատրաստում։ Պատրաստելու եմ մի բրազիլական ազգային ըմպելիք, որն արդեն բավական ճանաչված է Հայաստանում։ Կայպիրինյա։ Շատ գեղեցիկ է հնչում։ Կայպիրինյա։ Պատրաստման եղանակը շատ պարզ է։ Հայաստանում հանգիստ կարելի է գտնել լայն, ինչպես նաև ջուր, սառույց և շաքարավազ։ Եվ այս ըմպելիքի կարևոր բաղադրիչն է կաշասան, շաքարեղեգից պատրաստած 40%-անոց օղին, որը ավելի լավ է խմել խառնելով այլ բաների հետ։ Սա նույնպես հանգիստ կարելի է գտնել Հայաստանի խանութներում։ Այս ըմպելիքը շատ զովացնող է, քանի որ շատ սառույց է պարունակում և նրան հաճելի է խմել Բրազիլիայի լողափերում։ Սակայն նա շատ լավ ապերետիվ է։ Այս դեպքում ֆեժուադայից առաջ կարելի է խմել։ Կտրատում ենք լայմը, կորիզը հանում ենք, բաժանում փոքր կտորների։ Տիկին Գրեյս, մինչ պարոն դեսպանը հանրայք Կայպիրինյան կպատրաստի, ինձ հետաքրքիր է իմանալ, առհասարակ դեսպանի կին լինելը դժվար մասնագիտություն է։ Այո, մի քիչ դժվար է, քանի որ մի մարդու կյանքի մասն եմ կազմում, որի համար կարիերան շատ կարևոր է։ Միշտ չէ, որ ես անում եմ այն, ինչ ցանկանում եմ, սահմանափակում եմ ինձ, բայց անում եմ։ Ես պետք է միշտ աջակցեմ նրան։ Օրինակ Կայպիրինյայի դեպքում էլ պիտի նրան օգնեմ։ Ես հասկացա ձեր ընտանեկան երջանկության գաղտնիքը, միմյանց պետք է օգնել միշտ։ Կարծում եմ պարոն դեսպանը մեր օգնության կարիք ունի։ Կիտրոնը մասնատելուց հետո դնում ենք այն հատուկ մեծ բաժակի մեջ և տրում ենք, որպեսզի հեղուկը դուրս գա։ Ավելացնում ենք փոքրինչ ջուր և շաքարավազ ըստ ճաշակի, որպեսզի թթվայնությունը հանի, խառնում ենք և ստանում լիմոնադ։ Այս մեկն էլ պատրաստեմ, որպեսզի երկու կայպիրինյա ունենանք։ Բայց մենք երեքն ենք։ Դե կտրենք, փոքրիկ, երրորդի համար շատ կլինի։ Շնորհակալություն։ Շաքար, ջուր, խառնենք, ստացանք լիմոնադ։ Այժմ հրաշք է տեղի ունենալու։ Երեք բաժակ լիմոնադը կդառնա երեք բաժակ կայպիրինյա։ Սա է հրաշալի հեղուկը։ Այսքանը բավ է։ Շաքարեղը գիհոտ է գալիս։ Ես արդեն հատվեցի։ Ես անհամբեր սպասում եմ, թե երբ ենք վայելելու։ Խառնում ենք, ավելացնում սառույց։ Դե ամրանը սառույցով է հաճելի։ Կարելի է վայելել առանց սառույցի երից։ Իսկ եթե սառույց չեք ուզում, ապա ջուրը պետք է շատ անել։ Կարծում եմ մենք հայերս թունդ խմիչքից չենք վախենում, որովհետև չմոռանանք, որ մենք ունենք հանրահայտ թթի օղին, որը 70 աստիճան է։ 70%։ Ահա, կայպիրինյան։ Բայց այն վայելում են ֆեժուադայի հետ։ Կարծում եմ ժամանակն է, որպեսզի մենք այս հանրահայտ կայպիրինյան փորձենք վայելել ֆեժուադայի հետ։ Գնանք ֆեժուադայի մոտ։ Ֆեժուադայի բոլոր բաղադրիչները արդեն պատրաստ են, մեզ մնում է այն ձևավորել ավանդույթի համաձայն և ինչպես բրազիլացիներն են ասում, ֆեժուադան չեն վայելում առանց կայպիրինյայի և լավ երաժշտության։
Պարոն Դեսպան, ինձ մնում է մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Բրազիլիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Էդսոն Մարինյո Դուարտե Մոնտեյրոին և իր հիասքանչ տիկնոջը Վիկին Գրեյսին այս համեղ կերակրատեսակն ու ըմպելիքը պատրաստելու և բրազիլական խոհանոցի գաղտնիքները ներկայացնելու համար։ Եվ վստահ եմ, որ մեր հաղորդման ավարտին հիմա կհնչի բրազիլական ամենա երաժշտական մաղթանքը։ Սամբա։ Սամբա։ Baiana que entra no samba, sua vida barata. Não dança, não dorme, não mexe nem nada. Não pode deixar a mocidade louca. Baiana é aquela que entra no samba de qualquer maneira. Que mexe e remexe com a mão nas cadeiras. E deixa a moçada com água na boca. A falsa baiana se entra no samba, ninguém se incomoda. Ninguém abre a roda, ninguém bate palma. Ninguém grita, opa, salve a Bahia. Mas a gente gosta é quando uma baiana quebra direitinho. De cima embaixo, revira um zoinho. E diz, eu sou filha de São Salvador. E diz, eu sou filha de São Salvador. E diz, eu sou filha de São Salvador. Bravo, Genaz. Genaz. Միասին բարի ախորժակ։ Գնաց։ Օրոք։ Գնաց։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։